Բարև բոլորի ժողովուրդ ջան, մինչև վիդեոն դիտելը բաժանորդագրվեք ալիքին, հավաքեք 10 լայք, կոմենտներում պլյուսներ դրեք, գրեք թե դուք ինչ թերություններ ու ինչ խնդիրներ եք տեսնում արծաթի ոլորտում, եթե արծաթի ոլորտի մեջ եք։ Ժողովուրդ, հիմա մի հատ բան եմ ձեզ ցույց տալու, որը ամենա իմ չսիրած բաներից մեկն է։ Չգիտեմ, ես չեմ կարող այսենց խճճված վզնոցները բացեմ։ Ահա որ տիպի սենց խճճվել է ու չգիտեմ ինչքան ժամանակ է այս ինձանից տանելու, որ բացեմ։ Այն որ ամենաչսիրածս բանն է։ Ու էսի մեծամասամբ լինում այն ժամանակ, երբ որ հաճախորդը, դե, օրինակ, մանեկենի վրա դրած է երկու կամ երեք հատ վզնոց, ու հաճախորդին, որ մոտեցնում ես, ինքը որոշում է, որ ամենատակի վզնոցը ինքը պիտի մի հատ հանի այսենց ուղղակի նայելու համար, հանի ու սա խճճվում է իրար։ Այսինքն չեն սպասում, երբ որ վաճառողը հանի կամ վաճառողին ասեն, «Էս մի հատ էս մեկը հանեք, էլի»։ Մի արեք տենց բաներ, ահա որ ա դա այսենց խճճվում է ու չի լինում ընդհանրապես հանել։ Դուք անպայման բաժանորդագրվեք ալիքին, ժողովուրդ, տեսեք հələ ստեղ, նայեք։ Ստեղ նայեք հələ ինչ է կատարվում ստեղ։ Էսի ես ոնց եմ բացելու, չգիտեմ։ Դա շատ շատ վատ ձևի է, էլի խճճվել ու չեմ հասկանում որտեղից կարելի է սկսել։ Ու սրա բանը այն է, այս կուլոնը որ կա, այս մասիսն ու սիսը, արևը մեջտեղում բան, ինքը հենց կպած է, ու ոնց որ չի լինում էսի հանել, որ էսի հանեի, ավելի հեշտ կանեի, բայց չի լինում։ Ոնց որ կպած է։ Կպած է ու դա ավելի դժվարացնում է։ Տեսնենք ոնց կարանք էսի հանենք։ Ասեղները չունեմ, մոտս որ ասեղով հանեմ, ստե քարացել է։ Հա, ժողովուրդ, նոր վիդեո է դուրս գալու, բիզնեսի սխալները, երկրորդ թեման, տենց թեմաները արդեն գտել եմ, այն ինչ սխալներ եմ արել բիզնեսում։ Երկրորդ վիդեոն շատ շուտով դուրս է գալու։ Էս մեկը հələ որ չի լինում բացել։ Ահա, այստեղից արդեն քանդվավ։ Ժողովուրդ, ու մի հատ բան էլ ասեմ, շատ շատերից եմ հարցնում, մի էս ապրիլ ամսից բոլորի մոտ, բոլոր տենց մեծամասամբ արծաթի խանութներում վաճառքները ընկել է, եթե դուք գիտեք ինչ պատճառներով է դա, կոմենտներում արձագանքեք, որտեղ շատ տեղերում որ հարցնում եմ, ասում են, որ վաճառքները ընկած է։ Իմ մոտ տենց ապրիլ ամիսը, հա, ընկած էր, բայց կամաց-կամաց ուզում է բացվի արդեն։ Էսի ստեղ չի բացվում։ Քարացել է այս մասը։ Էս ոնց, ուղղակի հերիք է մի հատ այդ ներքևից, այն որ ասում եմ, մի հատ սենց հանում են, սենց շրջում են ու հետո վсё, գնաց, ամեն ինչը իրար մեջ խճճվում է թելերով հանդերձ։ Սիգնալներ են տալիս, չգիտեմ վիդեոյի մեջ էդի լսվում է թե չէ։ Ահա, էսի արդեն բացեցի, ոնց որ թեթևակի կարողացա բացեմ։ Սենց փորձենք անենք։ Այսի որ կանամ մեջից հանեմ։ Էսի որտեղից է։ Ահա, այս կողմն էլ արդեն բացեցի։ Շատ վատ ձևի է խճճվել։ Դուք սիրում եք ընդհանրապես, ժողովուրդ, սենց խճճված բաները բացել։ Մարդիկ կան սիրում են, որ սենց հատիկ-հատիկ կբռնեն, կբացեն ամեն ինչը։ Ահա։ Շատ մարդիկ կան, ում մոտ որ խոսում ես, օրինակ, կամ TikTok-ում վիդեոներ եմ տեղադրում, այդ գների բարձրացման, իջեցման, տենց այդ վիդեոներն եմ տեղադրում, ու ինձ կոմենտներում գրում են՝ «Այ տենց բարձրացրեք, այ տենց կիջնի», ձեր, ոչ եմ, սենց բաներ են գրում, որ յանի բանա, մենք ենք էլի բարձրացնող կամ իջացնողները։ Մի զարմացել եմ էլի այդ մարդկանց վրա, այն որ իրանց ցույց եմ տալիս, ասում եմ՝ «Նայեք, էսի միջազգային գներն ա, ստեից ա որոշվում, թե գները կբարձրանա, թե կիջնի, հայ խանութի տերերը չեն որոշում բարձրանում ա, թե իջնում ա», բայց չէ, այդ մարդիկ միշտ կգրեն, որ չէ, խանութի տերերն են մեղավոր։ Ո՞յ, էս ինչ ձևով ա, ոնց է։ Նոր վիդեոներ դեռ կսպասվի, նոր կոնտենտներ, այդ էլի կվերադառնա ոսկու և արծաթի հետ վերլուծությունները, որ ես նկարահանում էի, դեռ այդ շարունակվելու է դա, ժողովուրդ։ Ու մի հատ բան եմ ֆիքսել, այդ վերլուծությունները, որ նայում եմ, դե տարբեր միջազգային տենց վերլուծաբանների և այլն, մի հատ չգիտեմ ինչ, ճիշտ են թե չէ, բայց իրանք ինչ վերլուծում են, օրինակ ինչը ասում են, լրիվ հակառակն ա տեղի ունենում։ Հա, օրինակ, մեկ նայում էի, որ էդի հլը դեկտեմբերին ոնց որ մի հատ վերլուծաբանի էի լսում, որ ասում էր, արծաթը չի բարձրանա դաժե 1 ունցիան, էլի, 31 գրամը 100 դոլարից კი չի անցնի, բան, ասես խոսում էր, բաներ անում, որովհետև մի մարդ ասել էր, որ ինչ որ տենց մարդու գիտի, որը որ արծաթ ա առնում, շատ մեծ քանակությամբ արծաթ ա առնում անընդհատ, որ ասում են արծաթ ա առնում այդ մարդը, բարձր գներով էլ ա առնում, տենց խոսում էին էլի այդ բանում, ամերիկացիներ էին, ժողովուրդ։ Հա, ու որ խոսում էին, տենց այդ որ էդի լսեց, դաժե ասեց, որ կարող է 100 դոլարի չհասնի արծաթը, բայց դեկտեմբերից հետո հունվարին 117 դոլարի հասավ, հələ մի քիչ էլ ավել արծաթի 1 ունցիան։ Չգիտեմ, ես շատ, որ շատ դեպքերում սենց լսում էի, ասում էի, ոնց ա լինում, էլի ինչը ասում են հակառակն ա լինում, օրինակ ասում են բարձրանա կամ բարձրանալու է, իջնում ա, ասում են իջնելու է, բարձրանում ա։ Որ ասում ա, իրանց լսես, հակառակը լրիվ անես, էլի։ Ասեն դեռ ինձ երկար բան ա պահանջում, որ այս ամեն ինչը ես բացեմ։ Չգիտեմ, վիդեոյի մեջ երևի չէր երևում, որ անում էի։ Ոչ, ժողովուրդ, հեսա բացեմ ու վիդեոյի միանգամից դուք կտեսնեք իրան բացած վիճակում։ Տեսեք, ժողովուրդ, այն վիճակից արդեն այսքանը բացել եմ, մնացել է այս փոքր մասը։ Շատ դժվար եմ բացում, բայց դեռ հույսս չեմ կորցնում, որ վերջին կհասնեմ։ Շատ դժվար է, այս ամենաչսիրածս բանն է, երբ որ խճճվում է։ Հատիկ-հատիկ պետք է բռնես, բացես։ Շատ երկար ժամանակ ա տանում էդ ինձանից։ Տեսնենք։ Էստեղից ինչ-որ։ Այ, հոշմ, ես սենց վիճակ եմ ստացել։ Էս մասը շատ սենց խիտ ա։ Հիմա մնում ա էդ մասը բացեմ։ Ահա, այս կողմից էս սենց։ Հիմա ստեղ Ահա։ Ինչքան շատ ա բացվում, այդքան ավելի հեշտ ա լինում ամեն դեպքում, բայց սկիզբը շատ-շատ դժվար ա, այն որ սենց հատիկ-հատիկ Պետք է բացես։ Մենք ուզում եմ էս աջ կողմինը բացեմ, հա ձախն եմ բացում։ Սա աջ ու ձախը բացվում է, բայց բացի էս մեկից հələ որ։ Ահա, տեսնենք, տեսնենք ինչ կա։ Չեմ կարող, մի րոպե։ Ահա։ Всё, կամաց-կամաց բացվում է սա։ Всё։ Մի հատիկը բացեցի, ժողովուրդ։ Կուլոնը արա շուտ եմ կարողացել հանեմ իրա վրից, դա համար սա դատարկ ձև է։ Էս մեկն էլ վերջապես Արարատով, հեսա, Արարատ, չգիտեմ դուք տեսնում եք, թե չէ, մի րոպե տեսնեմ դիմացը որն է։ Արարատ, մեջտեղը արև, սենց հետաքրքիր վզնոց էր, բացեցի վերջապես։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ակտիվ եղեք, ցտեսություն։ Կհանդիպենք մյուս վիդեոներում։ Հոգնեցի իհարկե։